Երկ խմբակցությանից դուրտ եկ խոսքը նորից դալ պարոն Նիկոլ Փաշինյանի, դրեմ պարոն Փաշինյան։ Հաջորդ դրվագը։ Հած ելող Արտուր Սարգսյանի հետ կապված, որը ինչպես գիտեք, ազատված կալանքից հետո կալանավորվեց, հետո մենք ազանգեցինք, որ մարդը մահանալու է։ Էդմոն Մարուկյանի հետ, պան Դավթյանի սենյակում նստել ենք, նայել ենք իր աճկերի մեջ եւ ասել ենք. մարդը մահանալու։ Մենք ոչ բժիշկ ենք, Ո՞նց փորձագետ ենք։ Եվ այդ իրավիճակը հասկանալու համար պետք չէ որ ոչ մժիչ գիննել ոչ փորձագետ։ Հիմա ի՞նչ է ասում, պարոն գլխավոր տվյալխաշ։ Ասում է, թե դատախազության կամ նախաքննության մարմնի գործողությունները չէ, որ հังգեսրել են Արթուր Սարգսյանի մահվան։ Քո՞ ան, պարոն գլխավոր տվյալխաշ, ինչու՞։ Որտե՞վ 2016 թվականի դեկտեմբերին հած բերողը Կալանքից ազատ է արձակվել միջգերատեսչական հանձնաժողովի եզրակացության հիման վրա ասենք միջգերատեսչական հանձնաժողով որը եզրակացրել է որ արտուր Սարգսյանը ունի այնպիսի հիվանդություններ որոնք համատեղելի չեն կալանքի հետ եւ դրա հիման վրա նախաքննության մարմինը արտուր Սարգսյանին կալանքից ազատել է բայց համազատելը համ զուգահեռ դրգնակի փորձակնությունն է նշանակել մի ինչ որ փորձագետի մոտ ասենք եթե մարդուն Կլանկից ազատում էի։ Ինչ է կրկնակի փորձակնություն նշանակում, ման որ մանավանդ որ այդ մարդու հիվանդությունները, որ հիվանդությունների, ըnd որում ամ부ժելի հիվանդությունների փունջ ունի, կասկածի տակ չի գալը ոչ մի կարի, նույնիսկ վիզուալ դիտարկումով, parzavor այդ մարդը առողջական լուրջ խնդիրներ ուն։ Ինչու է այն կրկնակի փորձակնություն նշանակում։ Այդ ինչ իրադարձությամբ է պայմանավորված։ Բարձ հաշվե արդարի, ո՞տես մարդը դուրս էր եկել, որ որոշակի սիմվոլիկ դերակատարում էր ստանձնել, հարցազրույց էր տվել, որ շատ լայն արձագանք էր գտել։ Մարդիկ գնում էին նրան տեսնելու, ինչ որ ինչ որ ա, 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 արումով մեր ժամանակների հերոս էր դառել։ Ո՞նց կլինի զուգահեռ հերոս լինես Հայաստանի հարաբերությունում հերոս պետքա մենակ Սերգ Սարգսյանն է, իր հերոսությունը որևէ ban-ով չպետքա ствերեն։ Որս Մարտին հետ բերեցին Կալանքի տակ, այսինքն միջգերատեսչական հանզնաժողովի եզրակացությունը բարձրացել է։ Բայց ի՞նչ գրխավոր դատախազ այդ միջ միջգերատեսչական հանզնաժողովի անդամներ դեմ քրեական գործ է հարուցել։ Սխալ եզրակացություն տալու համար։ Բայց եթե սխալեր են եզրակացությունը, որ նա ունի անհամատեղելի հիվանդություններ, ուրեմն նախաքաննության մարմինն խափել են այդ միջգերատեսչական հանզնաժողովը։ Առողջապահության նախարարություն եւ այդ մարդ կանձ դեմ քրեական գործ հարուցել է մենաս դատապարտել եք չի իհարկե հետո արտուր սարգսյանին հետ են տարել քրեակատարողական հիմնար հիմնար հենց մարտը հացադուլա արել ասել է եթե բարձվում հա հացադուլա արել եւ իրան ընդեղ առաջարկել են չէ բուժողություն ես մարտի ի՞նչ է արել ասել է եթե դուք ինձ հետ եք բերել կալանքի նշանակում է նշանակում է ես առողջ եմ այսինքն կալանքը ինձ համար նորմալ է Եվ հացադուլը հայտարել է սկզբունքային սկզբունքը ընդառնակել այդ հացադուլը։ Եվ քրյակատարական հիմնարկի ծառայողները ամեն օր ռեժիմով զեկուցել են, որ այս մարդուն կյանքին կոնկրետ վտանգած սպառնում։ Հետո գլխավոր դատախազությունը որոշեց մեր միշտորտությունը իբր հաշվի առնելու։ Ինչու՞։ Որովհետև արդեն ասել էին, որ այս մարդը վեր լուծված է հարցը, մեռնելու է։ Եկեք ասացանք, թող գնա ազատության մեջ մեռնի մենք তো քրական ցորձ կհարուցենք, փորձակ քննություն կնշանակենք, գردնակի փորձակ քննություն կնշանակենք, երրակի փորձակ քննություն կնշանակենք, մինչև բոլորը կմորանան կմ, եւ մարդու եւ նրա գողույցը եւ նրա մահվան հանգամանքների մասին։ Էս ամբողջ ճշմարտությունը։ Եבי վերջո դնխա որ դատախազին հայտարարության մասին, որ ինքը դատախազության համակարգում կոռուպցիոն ռիսկերը զրոյացրել է։ Այստեղ գներեք, չեմ կարող ասել ովaş լավ որ գլխավոր դատախազ։ Այստեղ պետք է ասեմ, չարփինջը կապուտ։ Շնորհակալություն ուշադրության համար։